Ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովում քննարկվում էր ներման մասին նախագիծը, ըստ օրինագծի վարչապետն է լինելու նախագահին միջնորդողը, որպեսզի ներում շնորհի դատապարտյալին։ Վերջինս անձամբ է խնդրագիրը ներկայացնելու, սակայն հստակ չափանիշներ չկան, որ դեպքում անձը կարող է ներվել, որ դեպքում ոչ։ Ելքխմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանն ասում է, որ հակասահմանադրական նախագիծ է։ Նախագահը պետք է քննարկի դիմումը, երիկը ներում շնորհի, ոչ թե վարչապետը քննարկի եւ առաջարկի եւ գից ներկայացնի որոշման նախագիծը։ Այսինքն սա աստիճան համանդրությանը հակասող նախագիծ է։ Ինչու Ադրբեջանում հայ բնակչության ջարդերը միջազգային հարթակներում չեն դառնում Արցախյան հիմնախնդրի բաղկացուցիչ մաս, Ղարաբաղ կոմիտեի անդամ Աշոտ Մանուչարյանը նշում է. Մեր պատկերացումը, որ կան այսպես հուրիփերի քերիներ, որոնք ուրեմն փնտրում են արդարությունը այս աշխարհում, ճշմարտությունը եւ այլը, իրականության հետ որևէ աղերս չունեն։ Այդ քերիները, որ լուսապայծառ այստեղ երևում են, նրանք ամենախոշոր դահիճներն են երկիր մոլորակի։ Իսլամական պետության այդ մորթողները ոչի ինչ են դրանց այդ համատությամբ, որտեղ նրանք էլ նրանց ձեռքում գործիք են։ Եվ այսպիսի աշխարհում միայն ուրեմն Արցախյան շարժման նման երևույթներն են, որ կարող են հաղթարեն, եւ ողջ մարդկության համար կարեւոր է հասկանալ, դա պատահական մի բան էր, որ եղավ ու անցավ, թե դա հնարավոր է։ Եթե մի ժողովուրդ ցույց է տալիս, որ դա հնարավոր է, ուրեմն բոլորը փորձել են իրենց մեջ գտնել այդ ուժն ու հնարավորությունը։ Շուրջ մեկ շաբաթ է, ինչ ակտիվորեն քննարկվում է Հայաստանի առաջին հանրապետության ներքին գործերի նախարար Արամ Մանուկյանի արձանի էսքիզը, որի հեղինակը Դավիթ Մինասյանն է։ Նկարիչ Հաղթանակ Շահումյանը, ով մրցութային հանձնաժողովի անդամ է, պնդում է, որ երկու փուլով անցած մրցույթում նման տարբերակ չի քննարկվել։ Ոչ գնում է այս տարբերակը, որը ես համացանցում եմ տեսել, ես չգիտեմ ինչքանով է դա, ինչ որտեղ։ Գիտեմ, որ ավականի ինչ որ նիստերից մեկում է ներկայացվել, ես այդ տարբերակը ներկայացված չի եղել, ճիշտ է, նույն հեղինակ գիննե, բայց այդ տարբերակը ներկայացված չի եղել։ Բնականաբար պարզ է, որ հեղինակը իրավունք ունի ստեղծագործական պրոցես ապրելու, բայց դա լրիվ այլ սկզբունք է, այլ բան է, որովհետև այնտեղ գունային խնդիրներ են մտել, այնտեղ տեխնիկական խնդիրներ կան, գուցե ինքը տեղյակ է, որ հնարավոր է մեր իրականությունում դա իրականացնել, դա ուրիշ խնդիր է։ Սերժ Սարգսյանն այսօր շնորհավորական ուղերձ է հղել Կիպրոսի հանրապետության նախագահ Նիկոս Անաստասիադիսին վերընտրվելու առիթով։ Վստահ են, որ կշարունակենք նույն ոգով աշխատել եւ առաջ մղել փոխշահավետ համագործակցությունը՝ ի շահ մեր երկրների եւ ժողովուրդների, ասված է Հայաստանի նախագահի շնորհավորական ուղերձում։ Կիպրոսի նախագահական ընտրությունների երկրորդ փուլը տեղի էր ունեցել փետրվարի 4-ին։ Բանաստեղծ խորհրդային շրջանի այլախոհ Մերուժան Հովանիսյանի կարծիքով առաջին հանրապետությունը տվել է Արամ Մանուկյան, երկրորդ հանրապետությունը Ալեքսանդր Միասնիկյան, երրորդ հանրապետությունը Վանո Սիրադեղյան։ Հարցին, թե ինչու Վանո Սիրադեղյան և ոչ Լևոն Տեր-Պետրոսյան, բանախոսը պատասխանեց. Բոլոր փառատոնչոր մարդիկ մեռնում են ապառոնա, հեռանում են ապառոնա։ Անպայման։ Ինչու՞։ Փառքը չի սիրում հարասերներին։ Արդը մերժում են, հանքը սիրում է իրենքը սիրողներին։ Վանո Սիրադեղյանը ազգային մտածողության բանական մեծ մտքի մարդ էր, որը չհասկացված եղավ, դա օրինաչափ է։ Կգա օրեմ խիզախճանք նրա նկատմամբ եղածան մարդկային վերաբերմունքի համար, կապսոսանք կորստի համար, ես չնայած խորաշեմ ամանում, բայց միշտ հիշեք, նա մեր ազգային մտածողություն կերտաներից մեկն է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը փետրվարի 5-ին որոշել է արտահերթ նախագահական ընտրություններ անցկացնել ապրիլի 11-ին։ Ադրբեջանի 2016 թվականին փոփոխված սահմանադրությամբ նախագահը իրավունք ունի արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին միանձնյա որոշում ներկայացնել, թե որն է Ադրբեջանի նախագահական ընտրությունները 6 ամիս առաջ անցկացնելու նախագահ Ալիևի որոշումը առայժմ հայտնի չէ։ Ավելի վաղ նախագահի ընտրությունների անցկացման օրեն հայտարարել 2018 թվականի հոկտեմբերի 17-ը։ Ճանապարհային ոստիկանության կողմից փետրվարի 8-ից կկիրառվի շարժական լուսանկարահանող Արագաչափ սարք։ Ոստիկանությունը պնդում է, դրա համար հիմք է հանդիսացել այն, որ 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած ծանր հետևանքներով ճանապարհատրանսպորտային պատահարների հիմնական պատճառներից մեկը եղել է արագության ռեժիմի խախտումները։ Խնդրում ենք բոլոր վարորդներին պահպանել երթևեկության կանոնները ճանապարհների բոլոր հատվածներում, անկախ այն հանգամանքից, թե տվյալ հատվածները հատուկ տեխնիկական միջոցներով կամ ճանապարհապարեկային ծառայության ուժերով և միջոցներով վերահսկվում են, թե ոչ, ասված է ոստիկանության հաղորդագրության մեջ։
Երևանի քաղաքապետարանը պարզաբանել է, թե ինչու են ծառեր հատվել Երևանի կենտրոնում։ Իտալիայի և Բեյրութի փողոցների միջնամասում գտնվող այգում իրականացվող հիմնանորոգման աշխատանքների շրջանակում մասնագիտական համապատասխան եզրակացությամբ հատվել են 4 և ծերացած ծառեր։ Միևնույն ժամանակ տեղեկացնում ենք, որ բարեկարգման աշխատանքների շրջանակում նախատեսված է այգին համալրել քարապատիկ ավելքանակությամբ նոր և բարձրարժեք ծառերով, որոնք համահունչ են լինելու բարեկարգվող այգուն, ասված է հաղորդագրության մեջ։ Մեծ պահքին նախորդող կիրակին բումբարեկենդանն է, որը ավանդական տոնացությում հայտնի է ժողովրդական խաղերով։ Ոստան ավանդական երգի պարի համույթի ղեկավար Գայանե Աբելյան Բադալյանի խոսքով ժողովրդական ներկայացումների ժամանակ մարդիկ պատկերել են իրենց կյանքի սոցիալական անհավասարությունները։ Կա նաև շատ հետաքրքիր խաղ, սուտի հարսանիք, այդպես են ասում, տարբեր շրջաններում, տարբեր վանում, օրինակ ասել են, դա խաղ չկան, տվին իր կան։ Դա էլ բողոք է եղել երիտասարդների, որ առանց ճանաչելու ծնողները երիտասարդներին առանց ճանաչելու ամուսնացրել են։ Փետրվարի 6-ից 10-ը Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ, ըստ Հայհիդրոմետի, այսօր փետրվարի 5-ին ջերմաստիճանը բարձրացել է 5-ից 7 աստիճանով, այնուհետ էապես չի փոխվի։ Թանկացումների դեմ ելքը մի ելք է տեսնում փողոցային պայքարը։ Մեր պայքարի միջոցով միայն կարող ենք պահանջել փոփոխություն։ Ոչ ոք մեզանից բացի չի կարող իրողություն դարձնել փոփոխությունների օրակարգը։ Եվ դա կարող ենք անել բացառապես ներկայանալով մեր իրավունքին և մեր պահանջներին։ Մինչ Շարլ Ազնավուրի հրապարակից կմեկնարկեր երթը, ելքի պատգամավորները վստահեցնում են, խելացի քաղաքականության դեպքում հնարավոր է նվազեցնել գները։ Երբ ասում ենք նվազեցնենք դրանք, մեզ պատասխանում են՝ «Բաթոշակը ինչով վճարենք»։ Այդպիսի պոպուլիստական բացատրությունների ներքո իրականում կա հնարավորություն հավաքագրել գումարներ, որոնք պետք է ծառայեն թոշակին, բանակի պահպանմանը։ Տնտեսագետ պատգամավորը հիշեցնում է Ստվերի և Մենաշնորի մասին։ Միջազգային արժույքի հիմնադրամը հրապարակել է, որ Հայաստանում 30-50% ծրերային տնտեսություն կա։ Այդ ովքեր են այդ մարդիկ, ում հարկային տեսչությունը չի կարողանում հայտնաբերել, չկա նման բան։ Մեր երկրում կան հարկային այնպիսի մեխանիզմներ, որ թույլ են տալիս հայտնաբերել յուրաքանչյուր տնտեսվարողին, բայց մենք շարունակում ենք ունենալ Ստվեր, դա նշանակում է, որ կան արտոնյալ հարկ չվճարողներ։ Ելքի պատգամավորները կարծում են, որ թանկացումների առիթով հրավիրված խորհրդարանական լսումները ապացուցեցին, թե ինչքան թույլ են իշխանությունների հիմնավորումները։ Վերկացավ ազգային վիճակագրական ծառայության ղեկավարը և ինչ-որ թվեր ներկայացրեց, խառը կանաչին համեմատեց, չգիտեմ, բենզինի հետ, մի այլ բանի հետ, գումարեց, հանեց, մինուս, պլյուս, սինուս, կոսինուս, աբրակատաբրա և ինչ, ընդամենը կա 2.6% աճ, դուք սխալվում եք, ասում են, որից հետո ֆինանսների նախարարը ասեց, հա, դե եթե այդքան ա, 2008-ին 7-8% էր, լավ, այն ժամանակ մարդ չմեռավ, հիմա էլ չի մեռնի։ Ես այդ լսումների, երբ որ նստածեի, մտածում էի, որ հիմա կբերեն Հանրապետության գլխավոր հոգեբույժի, որը պաշտոնական տվյալներ տելեկան կներկայացնի այն մասի, որը ժողովուրդը ցնդել է, խոսում է թանկացումներից, բայց թանկացում չկա։ Համարելով, որ հայաստանյան թանկացումները հիմնականում կապ չունեն միջազգային շուկայի հետ, ելքի պատգամավորները պատրաստում են ստորագրահավաք անցկացնել հրավիրելու արտահերթ նիստ, որի օրակարգում կլինի միայն մեկ հարց՝ հարկային օրենսգրքում փոփոխություն իրականացնելու անհրաժեշտությունը։ Չի բացառվում, որ Հայաստանի հարյուրավոր քաղաքացիները այդպես էլ չնստեն նոր մեքենայի ղեկին, թեև ամիսներ առաջ արդեն վճարել են դրա համար, իսկ դրա պատճառը կարող է դառնալ կառավարության նախագիծը, որով առաջարկվում է 2018 թվականի ապրիլի 1-ից ժամանակավորապես արգելել աջակողմյան ղեկային տեղավաշմամբ տրանսպորտային միջոցների ներմուծումը Հայաստան։ Մեքենայի գնվելու պահից մինչև Հայաստան հասնելը կարող է տևել մինչև 180 օր, այսինքն մոտ 6 ամիս, և այդ մեքենաները ամեն դեպքում Հայաստանում չեն լինում մինչև ապրիլի 1, այսինքն այստեղ հստակ բաց է մնում այդ մեքենաների ճակատագիրը, որ մարդիկ գնել են մեքենա մինչև ինչ-որ որոշում լինելը։ Կիրակի օրը բողոքի ավտոերթ անցկացնող վարորդները նշում են, բազմաթիվ առաջարկներ են արել ԿԱՊ-ի և տրանսպորտի նախարարությանը ժամկետների ներկայացման ու որոշ արտոնությունների տրամադրման մասով։ Նույն տրանսպորտի և ԿԱՊ-ի նախարարությունում առաջի հենց ավտոերթից հետո, երբ որ մենք հանդիպում ունեցանք, հսկայական առաջարկներ մենք արեցինք, որոնք որ ֆիքսեց անձամբ նախարարը,
Եվ այդ առաջարկությունները, ինչը որ մենք արդեն հիմնավորված տեսքով ներկայացրել ենք, արդեն իրանք շուտվանից դեկտեմբեր ամսից ունեցել են։ Աջղե, քանի որ մեքենաները հիմնականում ներկվում են Ճապոնիայից և դրանցից շատերն աշխատում են էլեկտրոնային ու հիբրիդային շարժիչներով։ Մենք նաև վավերացրել ենք Եվրոմիության հետ ասոցիացման համաձայնագիրը, որտեղ որ նաև մենք ունենք պարտավորություններ բնապահպանական խնդիրների կարգավորման ուղղությամբ, և այս առումով էլեկտրական և հիբրիդային ավտոմեքենաները դրանք այն տարբերակներն են, հավանական տարբերակներն են, ալտերնատիվ, որոնք կարող են ստեղծել այդ միջավայրը։ Վարորդները չեն հասկանում, թե ինչ վիճակագրություն և փաստեր են դրված կառավարության նախագծի հիմքում։ Մի օրում արտնացան և որոշեցին նախագիծ հանել առանց հիմնավորման։ Ինչի եմ ասում առանց հիմնավորման, որովհետև նախագծի հիմքում դրված չէր վիճակագրություն, թե ինչքանով է վտանգավոր, եթե վտանգավոր է իհարկե։ Եվ մենք ամիսուկես երկու ամիս տևած այս գործընթացների ժամանակ անընդհատ պահանջում էինք, որ ներկայացնեն վիճակագրություն, և չներկայացրեցին, և ճանապարհային ոստիկանությունից էլ ասացին, որ իրենք չունեն վիճակագրություն վտանգավորության վերաբերյալ։ Եվ սրանից հետո ամսի 11-ին նախարարը, որ կառավարության նիստի գալուց առաջ, նիստից 5 րոպե առաջ մցել էր օրակարգ, և արդեն ունեն ստատիստիկա, բայց այդ ստատիստիկան արդեն հորինված ոչ արժանահավատ է։ Իդեպ, Աչակողմյան ղեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցների ներմուծումը ժամանակավոր արգելելու մասին օրինագիծը քննարկվելու է ազգային ժողովի փետրվարի 6-ի արտահերթ նիստում։ Հանրապետական պատգամավոր Գագիկ Մելիքյանը գոհ է տնտեսական ոլորտում իշխանության գործողություններից, միայն թե նրանց խանգարում են աշխարհում տեղի ունեցող գլոբալ իրադարձությունները և մեր երկրի շրջափակված լինելը։ Այն ծրագրավորումը, որ մենք իրականացնում ենք, և այն գործընթացը, որ մենք դրել ենք մեր նախընտրական ծրագրով մեր առջև, իրականացվում է, և որ ամենակարևորն է, իրականացումը պետք է նշեմ, որ բավականին բարձր տեմպերով, 17 թվականին մենք ապահովեցինք 7.7% ՆԱԻ աճ և 12%-ից ավել տնտեսական ակտիվության աճ։ Նման լավատեսությունը չի կիսում անգամ հանրապետականի կոալիցիոն գործընկերը։ Առաջին խնդիրը այն է, որ նաև մեր կառավարության գործունեության ծրագրի մեջ է նշված, մենք չունեցանք ներառական աճ, որը տնտեսական աճի կամ տնտեսական ակտիվությունից տարբերվում է։ Ներառական աճի իրենից ներկայացնում որակական ցուցանիշների համախումբ։ Այսինքն, աղքատության կրճատում, եկամուտների բևեռարվածության նվազում, արտադրողականության աճ, կյանքի տևողության աճ։ Մեր երկրում մնում է չլուծված մի խնդիր, որից հետո միայն կարող ենք խոսել տնտեսական աճի և առաջընթացի մասին։ Ներկայումս պետք է լուծենք աղքատության խնդիրը, աղքատության կրճատման հարցը շատ կարևոր է։ Աղքատության կրճատումը հանգեցնելու է մասնավոր սեկտորում կապիտալի աճի։ Կառավարության ծրագրերը պետք է լինեն իրատեսական, վերացական ծրագրերը թույլ չեն տալիս ճիշտ գործողությունների պլան մշակել։ 14-ից 25 թվականների զարգացման ծրագիրը կառավարության, որտեղ գրված էր, որ տարեկան միջնաշխով 2% պիտի աղքատությունը նվազել, մենք հիմա արդեն եթե հաշվենք, որ 13 թվին 32% էր, 14 թվից գործելով արդեն 30 էր, մենք հիմա 8% մոտ պետք է աղքատություն արդեն նվազեցրած լինեինք։ Ապրիլից, երբ արդեն ամբողջովին գործի նոր սահմանադրությունը, վարչապետն ու նրա կաբինետը կրելու են երկրի կառավարման ամբողջ պատասխանատվությունը։ Չգրված օրենքներով արդեն մենք հստակ գիտենք, թե ինչպիսի փոփոխություններ են սպասվում, հաշվառնելով արտաքին դիվանագիտության մեծ հաջողությունները ու նրբանկատ քայլերը, որոնք թույլ տվեցին ԵԱՏՄ, ԵՄ այս բալանսավորված քայլերի մեջ և այլն, և հաշվառնելով նաև որոշակի արդեն այսպես շշուկները, մենք ենթադրում ենք, որ վարչապետի պաշտոնը կստանձնի ներկայիս նախագահան։ Ինչ վերաբերում է ներկայիս վարչապետին, ապա Մակարյանը կարծում է, որ Կարեն Կարապետյանը կլինի փոխվարչապետերից մեկը։ Հեռուստատեսության և ռադիոյի մասին նոր օրինագծի հետ կապված ոլորտի մասնագետները լուրջ առարկություններ ունեն։ Նախագիծը ըստ նրանց մեկտեղել է 7 տարվա օրենսդրական փոփոխություններն ու լրացումները, իրենց թերություններով հանդերձ, սակայն կուտակված հիմնախնդիրներին անդրադարձ չկա։ Հայաստանը արդեն տարի ու կեսը անցել է թվային հեռարձակման, բայց մինչև հիմա չունի մասնավոր մուլտիպլեքս։ Այն մոտեցումները, որոնք օրենքում գոյություն ունեն, այն է, մասնավոր մուլտիպլեքսը պետք է ամբողջ երկրի տարածքը ընդգրկի,
պետք է ահրելի պետական տուրքեր վճարի դրա տերը, ամբողջ ենթակառուցվածքները սեփական պետք է լինեն եւ այլն, այսինքն այստեղ տուրք է տրվում խոշոր բիզնեսին միայն։ Երկու անգամ հեռուստատեսության և ռադիոազգային հանձնաժողովը մրցույթ է հայտարարել և որևէ հայտատու չի եղել։ Արդարադատության նախարարությունը օրինագիծը չի քննարկել ոլորտի մասնագետների հետ։ Այն հավանության է արժանացել կառավարության կողմից, սակայն դեռ ազգային ժողով չի ուղարկվել։ Սա մի կողմից հույս է ներշնչում, որ կկարողանան վերանայել օրինագիծը, սակայն մյուս կողմից այն պետք է հասցնեն համապատասխանեցնեն Հայաստանի Հանրապետության նոր սահմանադրությանը։ Դա նշանակում է, որ բավականին քիչ ժամանակ է մնացել։ Եվ հիմա կառավարությունը կարող է արդարանալ, գիտեք, ժամանակ չէր եղել, դրա համար ձեր առաջարկները մենք չքննարկեցինք, ոնց որ կա այդպես ընդունենք, հետո տեսնենք ինչ ա լինում։ Ըստ մասնագետների, այս օրենքը առավել բացասական է ազդելու մարզային 10 հեռուստաընկերությունների վրա, որոնք թվային գործընթացից դուրս են մնացել ու դեռևս եթեր են դուրս գալիս անալոգային հեռարձակմամբ, որեցոր նրանց վիճակը վատանում է, գովազդատուները գնալով պակասում են եւ փակվելու վտանգի առաջ են։ Այդ հեռուստաընկերությունները, որոնք դեռ գործում են անալոգային ռեժիմով, ուրեմն այդպես շարունակելու են գործել այնքան ժամանակ, մինչև որ մասնավոր մուլտիպլեքս ստեղծվի։ Իսկ մասնավոր մուլտիպլեքս չի ստեղծվում, դե գնացեք ոնց ուզում եք, դրանց էլ ապրեք, փակվեք, իրանց դա քիչ է դա։ Երևանի մամուլի ակումբի նախագահին հատկապես զարմացնում է կառավարության դիրքորոշումը այս հարցում, թե ամեն մարզում պետք չէ մեկ հեռուստաընկերությունից ավելին ունենալ։ Դա նշանակում է, որ դա կլինի միանշանակ միայն իշխանական շրջանակների շահերը պաշտպանող հեռուստաընկերություն, որտեղ բացառվում է, որ բավարարվեն մեկով, որը իշխանության ազդեցության տակ չի։ Երկրորդ մտածելակերպը, որ Հայաստանը աղքատ երկիր է, որ այստեղ չկա այն շուկան, որը կարող է ապահովել բազմաթիվ հեռուստաընկերությունների գոյությունը, ուրեմն պետք է ամեն ինչ անել, որպեսզի նրանք չբազմանան։ Հեռուստատեսության և ռադիոյի մասին նոր օրենքով հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի ձևավորման կարգը ևս փոխվում է։ Եթե նախկինում հանձնաժողովի անդամների կեսին նշանակում էր Հայաստանի Հանրապետության նախագահը, մյուս մասին ազգային ժողովը, ապա հիմա հանձնաժողովի 7 անդամները նշանակվելու են մրցութային կարգով ազգային ժողովի կողմից։ Դա վերաբերում է նաև հանրային հեռուստառադիոընկերության անդամներին, որոնց ևս ընտրելու է ազգային ժողովը։ Պահեստազորի գնդապետ Վոլոդյա Ավետիսյանը տեղեկություններ ունի, որ իր նկատմամբ ցանկանում են քրեական գործ հարուցել։ Ընդամենը 9 ամիս առաջ կալանավայրից ազատ արձակված Վոլոդյա Ավետիսյանին այդ մասին զգուշացրել են։ 13 թիվը նորից ինձ զգուշացրել էին, որ ձեզ ձերբակալելու են, եթե չվերջացնեք պայքարը։ Բնականաբար ձերբակալեցին եւ համոզվեցի, հավատացի։ Հիմա եւս հավատում եմ, թե իմ բոլոր հեռախոսը զանգերն են լսում, թե ինձ հետևում են, դա ես գիտեմ, զգում եմ։ 2013 թվականին պահեստազորի գնդապետ Վոլոդյա Ավետիսյանը ձերբակալվել էր, այնուհետև մեղավոր ճանաչվել խարդախության մեջ։ Ըստ քրեական գործի նյութերին նա քաղաքացուց $2000 կաշառք էր վերցրել, վերջինիս թորանը բանակից ազատելու հարցում օգնելու համար, իսկ մյուս դեպքում $500 էր փորձել վերցնել կրկին բանակում հարցերը լուծելու համար։ Վոլոդյա Ավետիսյանը շարունակում է պնդել մեղադրանքը շինծուեր։ Տեսել ենք այդ ամեն ինչը, որ չեղաստեղից ինչպես են գործ հարուցում։ Հիմա ասենք չի բացառվում, երկու հոգի գան հետս խոսեն, հետո գնան ցուցմունք տան, ասեն ինչ-որ մի անօրինական բան էր ասում, հա գնանք, չգիտեմ, ուժով էս ինչը գրավենք, այն ինչը գրավենք, կամ էս ինչ հանցագործություն անենք, որ ասենք հանցագործություն համարվում։ Կալանավարից դուրս գալուց հետո Վոլոդյա Ավետիսյանը չի դադարեցրել պայքարը, նա միացել է Ժիրեր Սեֆիրյանի կոչով ստեղծված հանուն Հայաստան պետության ճակատին։ Ժողովուրդը 90%, 80% դուրս ընան փողոց, պահանջեն իշխանության հրաժարականը։ Այս ժամանակ ես վստահ եմ, իշխանությունը ոչ մի ուժ չի կիրառի։ Պահեստազորի գնդապետը հստակ գիտի, ինչու իշխանությունը չի հանդուրժում իրեն։ Երբ որ արդար ես, չեն հանդուրժում, երբ որ ճիշտը խոսում ես, ասում ես անօրինականության մասին իշխանության կողմից մեր երկրի նկատմամբ, չեն հանդուրժում։ Իրենք հանդուրժում են նրանց, ովքեր կարողանում են իրենք ուղղորդեն։ Հանուն Հայաստան պետության ճակատի անդամին, սակայն նախազգուշացումները չեն անհանգստացնում, նա շարունակելու է պայքարը։ Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի այս պիտակպատը նախկինում եղել է Արցախյան ազատամարտի հերոս Դավիթ Սարապյանի նվիրված անկյունը։ Դպրոցը, որտեղ էլ և սովորել է Դավիթը, այժմ էլ ուի ազատամարտիկի հիշատակի վայր, բայց ավելի աննկատ տեղում։ Դու Դավիթ Սարապյանի ճանաչում ես։ Ոչ, չեմ ճանաչում։ Ոչ։ Ոչ։ Ինչ ես լսել երբեք։
Ոչ, ինքը զինվոր է եղել, ինքը իր մորական գյուղը գրավել է թուրքերը, հետո նա գնացել է ազատագրել է, հետո նամակ է ուղարկել իր մորը, որ իր պապիկի գյուղը ազատագրված է, իսկ հետո նա գնացել է իր հորական գյուղը ազատագրել, չի կարողացել։ Դևը, ինչպես նրան անվանում էին ընկերները, առաջին իսկ օրերից մասնակցել է Արցախյան ազատամարտին։ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին նա զոհվել է Շահումյանի շրջանի Թոդան գյուղի համար մղվող պայքարում։ Կյանքի երջանիկ տարիներն անցկացրել է այս շենքում։ Այդ տուն այցելում են շատ հայտնի մարդիկ, քաղաքի, հանրապետության, նկարիչներ, ճարտարապետներ, գիտնականներ, Լեոնիդ Ազգալդյաններ շատ հաճախակի այցելում այստեղ։ Բայց այդ բնակարանն այլևս չկա։ Դևի մահից հետո նրա մայրը, Էմմա Պավլովնան, այն կտակել էր Դավիթի 6 զինակից ընկերներին։ Հետագա իրադարձությունները ցույց տվեցին, որ դա ճակատագրական սխալ էր։ Էմմա Պավլովնան, երբ որ մահացավ, ուղղակի մի ամսվա ընթացքում տունը վաճառվեց և բացի դրանից, որ վաճառվեց, տան մեջի այդ ամեն սրբազան մասունքները, որոնք պատկանում էին այդ ընտանիքին, որոնք կարող էին գոնե դրանք մնային և հիշատակը լինեին, բայց բոլորը, այդպես ասեց, ագահությունը կույրացրեց նրանց, բոլորը նրանք իրար մեջ արեցին, վերցրեցին, իսկ ինչ որ իրանց պետք չէր, ուղղակի վերացրեցին։ Դավիթ Սարապյանը փետրվարի 4-ին կդառնար 52 տարեկան։